Ընդունվել է սահմանադրությունը 1995 թվականին առաջին անգամ Տեր-Պետրոսյանի ժամանակ, հետո Ռոբերտ Քոչարյանը փորձել է այն փոփոխել, այնտեղ ինչ-որ դրույթներ խցկելով, երկքաղաքացիություն 2003 թիվ, որը չի անցել, ժողովուրդը հավես չուներ գնալու քվեարկեր, հա, խորհրդարանական ընտրությունների հետ։ 2005-ին երկրորդ անգամ սահմանադրություն մոգոնեցին փոփոխություն հանրաքվե, որը ժողովուրդը կոչեց ուրվականների հանրաքվե, մարդ չէր գնացել քվեարկության, իրիկունը ցույց տվին 63-64%, նկարեցին, էլի, լցոնեցին, հա։ Պարոն Քոչարյանից այդտեղ հարց կա, էլի, ինչպես կարելի է այն հանրաքվեն, որին մասնակցել է 6-7%, գրանցել 60 քանի տոկոս։ Ինչ ես զարմանում, որ քրեական գործ չկա, բայց դու մեղադրյալ ես, հա։ Մի զարմացի, որովհետև հրաշքների սկիզբը դու ես դրել, էլի, այս երկրում հրաշափառ, ուրեմն, բաների, անտրամաբանական հրաշքների, այսպես ասած, հա։